Քարե Միգելը, պորտուգալական հեքիաթ։ Այնպես պատահեց, որ թագաժառանգը մտերմացավ աղքատ կոշկակարի որդու հետ։ Երիտասարդները ոչ մեկից չէին թաքցնում իրենց բարեկամությունը։ Միասին շրջում էին քաղաքի հրապարակներով ու փողոցներով, միասին զբոսնում էին թագավորական այգում։ Արքայազնը նույնիսկ հպարտությամբ էր խոսում իր ընկերոջ Միգելի մասին, քանի որ Միգելը շատ բարի, ազնիվ ու նաև գեղեցկադեմ ու բարեկազմ երիտասարդ էր։ Բայց այնուամենայնիվ նրանց մտերմությունը դուր չէր գալիս թագավորին։ Նա իր մոտ կանչեց Միգելին և հրամայեց անհապաղ հեռանալ թագավորությունից։ Պատանին ստիպված ուսն առավ իր մախաղը և ողևորվեց հեռավոր ճանապարհորդության։ Սակայն երբ այս մասին արքայազնը իմացավ, ինքն էլ սկսեց ճամփորդության նախապատրաստվել։ Եվ ինչքան էլ սպառնաց ծեր թագավորը, միևնույն է, տղան նստեց իր ձին ու սլացավ իր ընկերոջ ետևից։ Շուտով իհարկե նա հասավ Միգելին։ Ընկերները ողջագուրվեցին և միասին շարունակեցին իրենց ճանապարհը։ Այսպես անցան նրանք մի ամբողջ երկիր, մի երկրից մյուսը անցան և ի վերջո մտան մի ստվերախիտ անտառ, հսկայական մի լուռ ու հանդարտ դարավոր ծառերով բոլորված մի գեղեցիկ անտառ։ Բոլոր կողմերից այս ծառերը շրջապատեցին նրանց։ Հանկարծ պատանիները լսեցին շատ հեռվից եկող մի ճիչ, ինչ որ մեկը օգնություն էր կանչում։ Նրանք առաջ տապեցին, ճիչերն աստիճանաբար ավելի բարձրաձայն էին հնչում։ Վերջապես անտառի բացատում նրանք տեսան հաստ բնին կապված մի գեղեցկուհու։ «Ինչ է պատահել քեզ, գեղեցկուհի»՝ միաբերան հարցրին Միգելն ու արքայազնը։ «Մեզ վրա ավազակներ հարձակվեցին, նրանք խլեցին իմ թանկարժեք իրերն ու սպանեցին իմ բոլոր ծառաներին»,- պատասխանեց աղջիկը։ «Ախ, դժբախտ աղջիկ»,- բացականչեց արքայազնը։ Նա արդեն գլխի էր ընկել, որ իր առջև արքայադուստր էր կանգնած։ Արդեն սիրահարվել էր և որոշել էր ամուսնանալ նրա հետ։ «Վերցրու դաշույնը, Միգել, և արագ կտրիր պարանները, որպեսզի ազատենք մեր գերուհուն»։ Եվ երբ ընկերը կատարեց նրա խնդրանքը, արքայազնը ձեռքը պարզեց արքայադստերը և նստեցրեց իր ձիու վրա։ Մի խոսքով, նրանք արդեն երկու հոգի էին, բայց դարձան երեքը։ Ուրախ զրուցելով նրանք շարունակեցին իրենց ճանապարհը մինչև մայրամուտ։ Երբ մութն ընկավ, ճանապարհորդները նախապատրաստվեցին գիշերելու։ Արքայազն ու արքայադուստրը շուտով խորը քուն մտան։ Իսկ հավատարիմ Միգելը չքնեց։ Անտառն այնքան խիտ ու մութ էր, որ ավազակները ամեն վարկյան կարող էին նորից հայտնվել։ Եվ այսպես պատանին հսկում էր արքայազնի և նրա հարսնացուի քունը։ Նա համբերությամբ քայլում էր ծառերի արանքով, ասես թագավորական պալատի ժամապահը լիներ։ Աստիճանաբար նա ավելի ու ավելի խորացավ անտառում և վերջապես հայտնվեց մի մեծ քարանձավի մոտ։ «Արդյոք այստեղ չեն թաքնված ավազակները»,- մտածեց պատանին և մերկացնելով սուրը, մտավ մութ անձավից ներս։ Սակայն քարանձավում մարդ չկար։ Պատանին զննեց շուրջը և տեսավ միայն քարանձավի կետրոնում ընկած սև փայլուն մի քար։ Նա արդեն ուզում էր ետ դառնալ, երբ քարանձավ թռան մտան երեք աղավնիներ։ Այնքան ճերմակ, ասես կապուտակ երկնքում լողացող ամպիկներ լինեին։ Աղավնիներից ամեն մեկը նստեց իր քարին և սկսեցին բարձր ղունղունալ։ Միգելը ականջ դրեց և սկսեց բարերը տարբերել իրարից։ Առաջին աղավնին ասաց. «Խեղճ արքայազն, հանգիստ քնած է և չգիտի ոսկե նարինջների պուրակում դժբախտություն է սպասվում իրեն. եթե արքայադուստրը համտես անի պտղից, նա կմեռնի»։ Երկրորդ աղավնին ասաց. «Ինչպես եմ խղճում արքայադուստերը, բյուրեղապակի աղբյուրի մոտ նրան դժբախտություն է պատահելու, եթե արքայազնը ջուր խմի սառնորակ աղբյուրից, կմեռնի»։ Երրորդ աղավնին ասաց. «Ձեր գաղտնիքներն ինչ են իմ իմացածի կողքին, ինչ դժբախտություններ են դրանք այն դժբախտության կողքին, որի մասին ես հիմա ձեզ կասեմ»։ Եթե արքայադուստրն ու արքայազնը չզոհվեն ճանապարհին, ապա իրենց անկողնում կքնեն ու կկնքեն իրենց մահկանացում։ Որովհետև հարսանիքի օրը ուղիղ կեսգիշերին պալատ է սողալու սարսափելի յոթ գլխանի օձը և երկուսին էլ ուտելու է»։
Սարսափած Միգելը դուրս թռավ քարանձավից, որպեսզի ընկերներին զգուշացնի վտանգի մասին։ Բայց աղավնիներն օդ բարձրացան եւ փակեցին տղայի ճանապարհը։ Իր կամքից անկախ պատանին կանգ առավ, իսկ թռչունները խմբով երկեցին։ «Դու մեր գաղտնիքն իմացար, ու եթե հանկարծ հայտնես մեկին, դու կդառնաս անշունչ մարմար, կքարանաս հենց նույն պահին»։ Էհ, խեղճ Միգել, նա շատ էր սիրում արքայադստերն ու արքայազնին, բայց չէր կարող նախազգուշացնել նրանց։ Մի բառ և համր ու անշունչ արձան կդառնար ինքը։ Այնուամենայնիվ, պատանին հույսը չկորցրեց։ «Ով գիտե», մտածեց նա, «գուցե անփորձանք անցնենք թունավորված պտուղների կախարդական պուրակով, թունավորված, սակայն հստակ ու գայթակղիչ բյուրեղապակյա աղբյուրի կողքով կարողանանք աննկատ անցնել»։ Նա արթնացրեց արքայազնին և ասաց. «Դե, պալած շտապենք, եթե դու այսպիսի գեղեցիկ հարսնացուի հետ տուն վերադառնաս, թագավորը այնպես կուրախանա, որ կների քեզ քո անհնազանդության համար, և ինձ էլ թույլ կտա ապրել քեզ հետ նույն քաղաքում»։ Արքայազնը միշտ վստահում էր իր խելամիտ ընկերոջը և շուտով երեքով բռնեցին ետդարձի ճամփան։ Էլին չասես, որ չարեց Միգելը, որպեսզի շրջանցեն ոսկե նարինջների պուրակը։ Նա ջանում էր բաց դաշտով գնալ։ Ամեն ծառ հանդիպելիս նա շրջանցում էր, բայց արևածագին ասես գետնի տակից դուրս եկավ կախարդական պուրակը։ Ամեն բան փայլում էր վաղորդյան շողերի ներքո։ Իսկ այդքան հասուն, այդքան մեծ ու այդքան ոսկեգույն նարինջների նույնիսկ թագավորական այգում նրանք չէին կարող հանդիպել, ոչ արքայազնը և ոչ էլ Միգելը։ «Էհ, դե ահա», մտածեց Միգելը, «հիմա արքայադուստրը կցանկանա համտեսել նարինջը»։ Եվ հենց նույն պահին էլ լսեց գեղեցկուհու զրնգուն ձայնը. «Իմ սիրելի արքայազն, ինձ համար մի գեղեցիկ նարինջ կքաղես»։ «Արքայադուստր», անմիջապես առարկեց Միգելը, «այս նարինջները չեն վաճառվում»։ «Եթե ես հազարավոր նարինջներից մեկն ուտեմ, կարծում եմ տերը չի բարկանա»,  ծիծաղեց գեղեցկուհին և ձգվեց թամբի վրա, որպեսզի հասնի ամբողջովին ոսկեգույն պտուղներով ծածկված ճյուղին։ Բայց հենց նույն պահին Միգելը բոթեց աղջկա ձիուն ու աղջիկը ճչաց, իսկ ձին պոկվեց տեղից և աղջկան դուրս հանեց կախարդական պուրակից։ «Ինչ ես անում»,  տակացավ արքայազնը։ «Այդպես է պետք, բարեկամ», հանգիստ պատասխանեց Միգելը։ Իսկ արքայազնը զսպեց զայրույթը, որովհետև, ինչպես արդեն գիտենք, վստահում էր խելամիտ Միգելին։ Վերջապես երեկոյան ճամփորդները հասան մի ծաղկուն ու մի գեղեցիկ հարթավայր, որտեղ նրանց նոր փորձություն էր սպասվում։ Արցունքի պես հստակ ու վճիտ առվակը հունի նման զրնգում էր ու քարերը լվանալով հանդարտ հոսում նրանց վրայով։ Հենց դա էր կախարդական բյուրեղապակյա աղբյուրը։ Միգելը դեռ չէր հասցրել շուրջը նայել, իսկ արքայազնը արդեն վազել էր աղբյուրի մոտ և մի բուռ լիքը սառնորակ ջուր էր վերցրել։ Մի ակնթարթ ևս և նա կում կաներ ու կմեռներ, սակայն այս անգամ Միգելը կարողացավ դժբախտության առաջնառնել։ Առանց մի բառ ասելու նա ուժեղ խփեց ընկերոջ արմունկին, ջուրը թափվեց, իսկ արքայազնը, որը շատ էր ցանկանում ծարավը հագեցնել, զայրացած բացականչեց. «Քեզ այսօր ինչ է պատահել, Միգել, ինչու չես թողնում ջուր խմեմ»։ «Այդպես է պետք», դարձյալ պատասխանեց արքայազնին պատանին, «ճանապարհը երկար է, տուն շտապենք»։ Այս անգամ էլ իրեն զսպեց թագաժառանգը։ Միգելը ցնծում էր, նա ուրախության մեջ էր։ Երկու փորձություններն արդեն անցան։ Պատանին վստահ էր, որ կկարողանա իր ընկերներին ազատել նաև 7 գլխանի օձի ձեռքից։ Եվ ահա վերջապես երեքով մոտեցան պալատին։ Թագավորն ինքը դուրս եկավ նրանց ընդառաջ։ Նա համբուրեց որդուն, գրկեց գեղեցկուհի արքայադստերը և հրամայեց հարսանիքի արարողություն տեսնել։ Իսկ Միգելին կանչեց իր մոտ և ասաց. «Թեպետ դու կոշկակարի որդի ես, բայց ես տեսնում եմ, որ իմ տղայի համար հավատարիմ ընկեր ես եղել. ինչ ես ուզում, խնդրիր և ես կկատարեմ քո խնդրանքը»։ «Ահ, ձերդ գերազանցություն», պատասխանեց Միգելը, «թույլ տվեք ինձ հարսանիքի գիշերը պահպանել նորապսակների սենյակի դուռը»։ Հարսնացուն և Փեսան շատ երկար պարեցին, ուրախացան հարսանիքի ժամանակ և միայն ուշ գիշերը հոգնած ու երջանիկ մտան իրենց ննջասենյակը։ Եվ երբ նրանք քուն մտան, ավատարիմ Միգելը
Հավատարիմ Միգելը մերկացրած սուրը ձեռքին կանգնեց դռների մոտ։ Ուղիղ կես գիշերին խշխշոց լսվեց։ Աստիճանաբար խշշոցը ուժեղացավ։ Օձը մոտենում էր։ Նա արդեն ննջասենյակի դռների մոտ էր։ Բայց խիզախ պատանին մարտի բռնվեց 7 գլխանի հրեշի դեմ եւ հերթով կտրեց օձի 7 գլուխները։ Իսկ հետո մարմինն ու սարսափելի գլուխները նետեց ամեն կողմից թագավորական պալատը շրջապատող խոշոր վանդակի մեջ։ Հետո նա ետ վերադարձավ, որպեսզի տեսնի, թե արդյոք արքայազնը չի արթնացել։ Օձի արյամբ շաղախված հագուստով ու մերկացրած սուրը ձեռքին նա մոտենում էր մահճակալին եւ հենց այդ պահին արքայը դուստրն արթնացավ։ Տեսնելով, որ Միգելը սուրը ձեռքին կռացել է արքայազնի վրա, նա մտածեց, որ պատանին կամ արդեն սպանել է, կամ պատրաստվում է սպանել իր երիտասարդ ամուսնուն եւ բարձրաձայն գոռաց։ Գոռոցի վրա ներս վազեցին պալատականները։ Զնգզնգացնելով զենքերը վրա հասան պահապանները։ «Ահա, ահա մարդասպան է, բռնեք նրան»։ Չէր հանգստանում արքայի դուստրը։ «Նայեցեք, նա արյան մեջ կորած է, զնդանը նետեք նրան»։ Տեսնելով պահապաններով շրջապատված Միգելին, սուրը ձեռքին, արքայազնը հարցրեց. «Ես հավատարիմ եմ քեզ, իմ ընկեր. Բացատրիր այս մարդկանց, թե ինչ է պատահել. Ինչու ես գիշերվա կեսին արնոց զենքը ձեռքիդ մտել իմ ննջասենյակը»։ Հարքայազն բացականչեց Միգելը եւ կանգ առավ։ Նա հիշեց, որ անպատիժ չի կարող իր ընկերոջը բացատրել 3 գաղտնիկներից եւ ոչ մեկը։ Նա հիշեց 3 աղավնիների կանխագուշակումը, որը լսել էր քարանձավում։ «Ու եթե հանկարծ հայտնես մեկին, դու կդառնաս անշունչ մարմար, կքարանաս հենց նույն պահին»։ Իսկ արքայազնը պնդում էր. «Ինչու պապանձվեցիր իմ ընկեր, թե ոչ մի բան չես կարող ասել քեզ արդարացնելու համար»։ «Ախ, արքայազն», վշտահար ձայնով կրկնեց Միգելը, «եթե իմանայիր, թե ինձ համար ինչքան կարժենա այս խոսքը, դու բացատրություն չէիր պահանջի»։ Արքայազնը տատանվում էր արդեն, սակայն արքայադուստրը հրամայեց. «Թող հենց հիմա ասի, թե դու արդեն մոռացել ես, սիրելի արքայազն, իմ սիրելի ամուսին, որ այս պատանին, որին դու ընկեր ես համարում, հրեց իմ ձիուն և թույլ չտվեց համտեսանել ոսկեգույն պտուղներից, թե չես հիշում, որ նա քեզ չթողեց խմել բյուրեղապակի աղբյուրի ջրից, երբ դու ծարավից տոչորվում էիր. Նա քո ընկերը չէ, նա քո թշնամին է, նա ուզում է սպանել քեզ»։ Այդ անդադար մեղադրանքը չէր կարող լսել հավատարիմ Միգելը։ «Սուտ է», բարձրաձայն գոչեց նա։ «Հիմա ես ամեն ինչ կբացատրեմ»։ Նա համարձակ առաջ եկավ և խոսեց։ Նա խոսում էր և ամեն բառի հետ ոտքերը սարչում էին։ Սկզբում քարացան ոտնաթաթերը, հետո ծնկները։ Իսկ երբ Միգելն ավարտեց իր պատմությունը, առաջին գաղտնիքի մասին, նա արդեն մինչև գոտկատեղը սառել էր, անշարժ ու սպիտակ մարմարի նման դարձել։ Բայց այնուամենայնիվ պատանին շարունակեց իր պատմությունը։ Նա ձեռքերն առաջ պարզեց, ասես աղերսում էր իր ընկերոջը հավատալ իր ամեն խոսքին, և հաղորդեց արքայազնին այն մասին, թե ինչպես բյուրեղապակյա աղբյուրի մոտ ինքը փրկեց ընկերոջը հաստատ փրկեց մահից, և դարձյալ ամեն բառ արտաբերելիս պատանին զգում էր, թե ինչպես է մահաշունչ սառնությունը իր մարմնով վեր բարձրանում, սողոսկում է կուրծքը և սեղմում է իր սիրտը, ինչպես է թմրում և քարանում ձեռքերը, ինչպես է մահը թափանցում կոկորդը։ Այժմ արդեն պատանին կարող էր գլուխը միայն մի փոքր աջ ու ձախ փորձել շարժել։ «Բավական է», տեսածից վախեցած գոչեց արքայազնը։ Բայց Միգելը մազերը թափահարելով ճչաց. «Ես ամեն ինչ կասեմ»։ Եվ արիաբար մինչև վերջ պատմեց սարսափելի գաղտնիքը։ Եվ վերջին բառերը հնչեցին, բոլորը տեսան, որ երբեմնի փթուն, կենսախին և ուժեղ տղայի փոխարեն իրենց առջև կանգնած է համր, անկյանք, անշարժ մարմարի մի կտոր։ «Ախ, Միգել», հուսահատ բացականչեց արքայազնը և փաթաթվեց արցանի ծնկներին։ «Արթնացիր, վերադարձիր մեզ մոտ, Միգել»։ Բայց քարե Միգելը ոչ մի բառ չպատասխանեց։ Պալատականները վշտահար ծրվեցին։ Դանդաղ, զենքերը զնգզնգացնելով նրանք հեռացան։ Արքայդուստրը արդեն զղջացել էր իր համառության համար։ «Ախ, ինչու ես պնդեցի, որ նա խոսի», հեկեկում էր նա։ «Ինչու չհավատացի նրա խոսքերին, ինչու էր դու հավատում նրան, իմ սիրելի արքայազն»։
իմ սիրելի համուսին։ Արքայազնը անմխիթար վիճակում էր։ Նա հրամայեց արձանը դուրս տանել և տեղադրել այգում։ Դեղնագույն ավազով ծածկված մի գեղեցիկ արահետի վրա, բարձր ծառի տակ։ Եվ թագավորական այգում քար մի գելի արձանից ավելի գեղեցիկ արձան չկար։ Հպարտորեն գլուխը վեր պարզած նա կանգնած էր հենց պալատի առջև։ Առավոտյան ծագող արևի շողերի ներքո մարմարյա արձանը վարդագունանում ու ջերմանում էր։ Ասես արյուն էր հոսում պատանու երակներով։ Ասես դարձյալ խփում էր խիզախ պատանու սիրտը։ Իսկ երբ ցերեկը ծառերի ստվերները վազում էին քանդակի վրայով, թվում էր, թե արձանը շարժվում է և ուր որ է կիչնի բարձր պատվանդանից։ Դժբախտ արքայազնը ժամերով նստում էր քարե քանդակի ոտքերի մոտ։ «Ախ, իմ սիրելի ընկեր», բացականչում էր նա, «ձայն հանիր, ես ամեն ինչ կտամ, ես ամեն ինչ կանեմ, միայն թե վերադարձնեմ քո կյանքը»։ Նա անվերջ, ամեն օր կրկնում էր այս խոսքերը, մինչև որ մի անգամ լսեց խորհրդավոր մի ձայն. «Կյանքդ տուր, ու քո ընկերը կվերադառնա քեզ մոտ»։ Թե ով ասաց այս խոսքերը, արքայազնը չգիտեր, շուրջը ոչ ոք չկար, բայց ողջ սրտով նա արձագանքեց լսածին. «Իմ կյանքը տամ, ես պատրաստ եմ»։ Եվ հանելով պատյանից սուր սայրը, արքայազնը մոտեցրեց կրծքին, որպեսզի իր սիրտը մխրճի։ Եվ հենց այդ պահին խորհրդավոր ձայնն արտաբերեց. «Կանգ առ, միշտ ապիր»։ Արքայազնը նայեց արձանին և «Այ քեզ հրաշք»։ Արձանը շարժվեց, հարթվեցին ճակատի ծալքերը, դողացին շուրթերը, կենթանացան ձեռքերը և քարե մի գելը, թեթևորեն թռավ պատվանդանից ներքև։ Ու նա այլևս քարից չէր, նա ընդառաջ էր գնում արքայազնին։ Համարձակ շարժումով նա խլեց նրա ձեռքից սուսերն ու մի կողմ շպրտեց, թփերի մեջ նետեց այն։ Եվ այսպես ավարտին հասավ կախարդական ասքը արքայազնի և նրա քարե ընկերոջ մասին։ Պատանիները գրկախառնվեցին և ձեռք ձեռքի տված պալատ շտապեցին, որպեսզի երբեք այլևս իրարից չբաժանվեն։ Ահա այսպես հավատարմությունն ու բարեկամությունը չար նզովքից և նույնիսկ մահվանից ավելի զորեղ գտնվեցին։